բնակչության մոտ 15-20% մոտ, այսինքն լրիվ նորմայի շրջանակներում է։ Ասեմ, ու դրանից առաջ էլ չեմ վարակվում, այնպես որ երևի օրգանիզմը պատրաստ է։ Ուրախ եմ ձեզ համար։ Հաշվի առնելով ին նշած հիմնավորումները, առաջարկում ենք նախագծով լրացվող զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրության օրենքի հոդվածը թողնել անփոփոխ։ Շատ լավ, դա կառավարության տեսակետն է։ Հիմա հարակից զեկուցման համար ձայնը տալիս եմ Պարոն Ազարյան, ավելացնելու եթե բան ունի, կարող ենք լսենք որպես զինվորական մասնագիտական ուղղություն։ Եթե դեմ չեք, հարգելի գործընկերներ, խնդրեմ։ Շնորհակալություն, ընդհանուր առմամբ։